Սիդնեյում ահաբեկչական հարձակման ժամանակ քաղաքացիական անձանց կրակոցները տևել են գրեթե 6 րոպե, որի ընթացքում հանցագործները հասցրել են արձակել 103 կրակոց։ Այս մասին հայտնել է ABC հեռարձակող կորպորացիան, որը ձեռք է բերել փողոցային հսկողության տեսախցիկի ձայնագրություններ, որոնք ֆիքսել են հանցագործների բոլոր գործողությունները։ Սիդնեյում տեղի ունեցած ահաբեկչական հարձակման զոհերի թիվը հասել է 15-ի։ Լեհաստանը կարող է Ուկրաինային փոխանցել 6-ից 8 MiG-29 կործանիչներ, որոնք Լեհաստանի ռազմաօդային ուժերը կհանեն շահագործումից մինչև դեկտեմբերի վերջ։ Այս մասին TV 24-ին տված հարցազրույցում հայտարարել է Պաշտպանության փոխնախարար Չեզարի Տոմչիկը։ Լեհաստանը քննարկում է մի քանի MiG-29 ինքնաթիռներ Ուկրաինային փոխանցելու հնարավորությունը, որոնք նախատեսված է դուրս բերել լեհական ռազմաօդային ուժերից մինչև տարեվերջ, ասել է նա, հավելելով, որ խոսքը 6-8 ինքնաթիռի մասին է։ Տոմչիկն ընդգծել է, որ այդքան շատ է ինքնաթիռների Ուկրաինայի փոխանցումը չի ազդի Լեհաստանի ռազմաօդային ուժերի գործառնական կարողությունների վրա։ Դեկտեմբերի 10-ին Լեհաստանի բանակի գլխավոր շտաբը հայտարարեց ուկրաինական հրթիռային տեխնոլոգիաների դիմաց Ուկրաինայի պիտանելիության ժամկետը ավարտած MiG-29-ները փոխանցելու հնարավորության մասին։ Այդ ժամանակ Ուկրաինայի փոխանցման համար հասանելի MiG-29-ների քանակը չէր բացահայտվում։ ԱՄՆ նախկին փոխնախագահ Քամալա Հարիսը կարող է կրկին առաջադրվել 2028 թվականի նախագահական ընտրություններում, հաղորդում է Axios-ը։ Լրագրողների տվյալներով Հարիսը անցյալ շաբաթ մի քանի քայլ է ձեռնարկել, որոնք դեմոկրատական կուսակցության պաշտոնյաները դիտարկում են որպես նոր նախագահական քարոզարշավի մեկնարկ։ Մասնավորապես, դեկտեմբերի 12-ին Լոս Անջելեսում ունեցած ելույթի ժամանակ նա շեղվել է իր առաջին քարոզարշավի հռետորաբանությունից, որով նա աջակցել է ԱՄՆ նախկին նախագահ եւ կուսակից Ջո Բայդենի քաղաքականությանը եւ քննադատել է երկու կուսակցություններին էլ։ Նա նշել է, որ եւ դեմոկրատները եւ հանրապետականները չեն կարողացել արդարացնել հանրության վստահությունը։ 2024 թվականի նոյեմբերին ԱՄՆ նախագահական ընտրություններում դեմոկրատական կուսակցությունը ներկայացնող Հարիսը պարտվել է հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփին։ Ռամզան Կադիրովը հայտնել է 2026 թվականին Չեչնիայի ղեկավարի ընտրություններին մասնակցելու պատրաստակամության մասին, եթե առաջարկի ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը։ Ես կգնամ ընտրությունների, եթե ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը առաջարկի եւ ժողովուրդը աջակցի, ասել է նա։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ երկրում ստեղծված իրավիճակը շարունակում է բարդ մնալ Ռուսաստանի կողմից իրականացված հարվածներից հետո։ Նրա խոսքով վերջին արձակումները զգալի վնաս են հասցրել քաղաքացիական ենթակառուցվածքներին, ինչի հետևանքով մի շարք շրջաններում խաթարվել են կենսական ծառայությունները։ Զելենսկին նշել է, որ արդեն երեկվանից պետական եւ արտակարգ ծառայությունները զբաղված են էլեկտրաէներգիայի, ջերմամատակարարման եւ ջրամատակարարման վերականգնման աշխատանքներով տարբեր մարզերում։ Սակայն ըստ նրա վերականգնման գործընթացը ժամանակ է պահանջում, հաշվի առնելով վնասների ծավալը։ Ուկրաինայի նախագահի փոխանցմամբ ներկայումս 100 հազարավոր ընտանիքներ մնում են առանց էլեկտրականության Նիկոլաևի, Օդեսայի, Խերսոնի, Չեռնիգովի, Դոնեցկի, Սումիի եւ Դնեպրոպետրովսկի մարզերում։ Այդ շրջանները վերջին օրերին ենթարկվել են ինտենսիվ հարվածների։ Նա նաեւ հայտնել է, որ միայն վերջին մեկ շաբաթվա ընթացքում Ռուսաստանը Ուկրաինայի տարածքի ուղղությամբ կիրառել է ավելի քան 1500 հարվածային անօդաչու թռչող սարք, մոտ 900 կառավարվող ավիառումբ եւ 46 տարբեր տեսակի հրթիռ։ Ավստրալիայի վարչապետ Էնթոնի Ալբանեզը հայտարարել է կառավարության պատրաստակամության մասին խստացնելու երկրում զենքի մասին օրենքները ահաբեկչական հարձակումից հետո։ Կառավարությունը պատրաստ է ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները, այդ թվում զենքի մասին ավելի խիստ օրենքների անհրաժեշտությունը։ Նրա խոսքերն է մեջբերում Reuters-ը։ Վարչապետը նշել է, որ մեկ անձի կողմից տիրապետվող զենքի քանակը կարող է սահմանափակ լինել եւ սահմանափակումները կարող են վերաբերել նաեւ զենքի տիրապետման լիցենզիաներին։ Դեկտեմբերի 15-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն աշխատանքային այցով գտնվելու է Բրյուսելում, մասնակցելու ԵՄԱ անդամ պետությունների արտաքին գործերի նախարարների խորհրդի ձևաչափով հանդիպմանը։ Այս մասին հայտնել են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունից։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի այսօրվա նիստում կրկին քննարկվել է զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին նախագիծը, ընդգրկվելու դեկտեմբերի 16-ին կառավարության նախաձեռնությամբ գումարվող ազգային ժողովի արտահերթ նիստի օրակարգ։ Նախատեսվում է շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 24-ամսյա ժամկետը փոխարինել 18-ամսյա ծառայության ժամկետով, գործողությունը տարածելով 2026 թվականի հունվարի
տարիների մեկից հետո պարտադիր զինվորական ծառայության զորակոչվող քաղաքացիների վրա։ Հանձնաժողովի նիստում նախագիծը ներկայացնող Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ասել է, որ առաջին ընթերցման շրջանակում օրենքի նախագծի վերաբերյալ պատգամավորների կողմից առաջարկություններ չեն ներկայացվել, կառավարության նախաձեռնությամբ փոփոխություններ չեն կատարվել։ Օրենքի նախագիծն այն կարևոր մասերից է, որ նպատակաուղղված է Հայաստանի բանակը պրոֆեսիոնալ դարձնելուն։ Բխում է կառավարության 5-ամյա ծրագրից սահմանային մեծ հետաքրքրություն ներկայացնող փոփոխություն է, նշել է Պապիկյանը։ Առաջին ընթերցման շրջանակներում օրենքի նախագծի վերաբերյալ ազգային ժողովի պատգամավորների կողմից առաջարկություններ չեն ներկայացվել եւ կառավարության նախաձեռնությամբ փոփոխություններ չեն կատարվել։ Խնդրում եմ հավանություն տալ երկրորդ ընթերցման ներկայացված օրենքի նախագծին։ Շնորհակալ։ Երևանում վերջին օրերին օդի որակի էական բարելավում է արձանագրվել Հյուսիսային քամու ներթափանցման արդյունքում փոշու ցուցանիշները հասել են ամառային ցուցանիշների մակարդակներին։ Այս մասին Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ընթացքում հայտնել է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի բնապահպանության վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար Սիրարփի Հայկազյանը։ Երեկվանից տարածաշրջան է ներթափանցել Հյուսիսային քամի, որի արդյունքում արձանագրվել է օդի որակի զգալի բարելավում։ Բարելավումն այնքան էական է, որ համադրելի է ամառային ցուցանիշների հետ։ Երեկ առավոտյան PM2.5-ի ցուցանիշը կազմում էր շուրջ 30, այսօր 65.8։ Միևնույն ժամանակ Հայկազյանը նշել է, որ շարունակաբար ներկայացվում է օդի որակի վերաբերյալ տեղեկատվությունը, ընդգծելով, որ ստեղծված իրավիճակը պայմանավորված է ինչպես մարդածին, այնպես էլ բնական գործոններով։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանը քրեակատարողական հիմնարկից Իզմայիլյան բժշկական կենտրոն կտեղափոխվի վաղը դեկտեմբերի 16-ին։ Նախատեսվում էր, որ Միքայել Սրբազանն այսօր պետք է քրեակատարողական հիմնարկից տեղափոխվի բժշկական կենտրոն հետազոտությունների, ապա վիրահատման, սակայն տեղափոխումը հետաձգվել է դատական նիստի պատճառով։ Տեղեկությունը լրատվամիջոցներին հայտնել է Միքայել Սրբազանի պաշտպան Մարինե Ֆարմանյանը, նշելով, որ Միքայել Սրբազանը կմասնակցի դատական նիստին։ Դեկտեմբերի 12-ին ժամը 16:00-ի սահմաններում հայտնաբերվել է զինծառայող Սմբատ Մհերի Կիրակոսյանի դին, հրազենային վնասվածքով։ Այդ մասին հայտնում են ՀՀՊՆ-ից։ Դեպքի հանգամանքներն ամբողջովին բարձելու նպատակով ընթանում է քննություն։ Պաշտպանության նախարարությունը վշտակցում եւ զորակցություն է հայտնում զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին եւ ծառայակիցներին, ասված է հաղորդագրության մեջ։ Թուրքմենստանի մշտական չեզոքության 30-ամյակի միջոցառումների շրջանակում Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը շփումներ է ունեցել միջոցառմանը մասնակցող երկրների ղեկավարների հետ։ Հանրապետության նախագահը զրույցներ է ունեցել Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանի, Իրաքի նախագահ Աբդ ալ-Լատիֆ Ջամալ Ռաշիդի, Ուզբեկստանի նախագահ Շավկաթ Միրզոյևի, Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնի, Ղրղստանի նախագահ Սադիր Ժապարովի եւ այլ գործընկերների հետ։ Նախագահները մտքեր են փոխանակել տարածաշրջանային եւ աշխարհաքաղաքական զարգացումների, խաղաղության հաստատման եւ գլոբալ մարտահրավերներին դիմակայելու ուղիների ու հնարավորությունների լիարժեք կյանքի կոչման ուղղությամբ համատեղ ջանքերի ներդրման կարեւորության վերաբերյալ։ Ընդգծվել է գլոբալ հիմնախնդիրներում համընդհանուր լուծումներ գտնելու գործում այսօրինակ միջոցառումների եւ հարթակների ընձեռած լավագույն հնարավորություններից օգտվելու կարեւորությունը։ 2025 թվականի դեկտեմբերի 12-ին զինծառայողի մահվան դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ ՔԿ մամուլի խոսնակ Կիմա Ավդալյանը հայտնել է, որ ըստ նախնական տվյալների զինծառայողն իրեն ամրակցված զենքով կրակոց է արձակել գլխի շրջանում, ինչի հետևանքով մահացել է։ Ավելի վաղ ՊՆ-ն հայտարարել է, որ դեկտեմբերի 12-ին ժամը 16:00-ի սահմաններում հայտնաբերվել է զինծառայող Սմբատ Մհերի Կիրակոսյանի դին հրազենային վնասվածքով։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Սպիտակ տան օվալաձև աշխատասենյակը աշխարհի ամենակարևոր գրասենյակն է։ Բոլոր նրանք, ովքեր գալիս են այստեղ, աշխարհի ամենաազդեցիկ մարդիկ ասում են, օվալաձև աշխատասենյակը աշխարհի ամենակարևոր գրասենյակն է։ Ասել է Թրամփը իր գրասենյակում 1980 թվականի ԱՄՆ տղամարդկանց հոկեյի հավաքականի անդամների հետ հանդիպման ժամանակ։ Պաշտոնը ստանձնելուց հետո Թրամփը սկսեց Սպիտակ տան խոշոր վերանորոգումը, ավելացնելով ոսկեզօծ զարդարանքներ։ Նախագահի ճաշակին համապատասխանող հնաոճ իրեր տարբեր գերատեսչություններից վերևեցին նստավայր։ Նոր պարահանդեսային դահլիճ կառուցելու համար ԱՄՆ նախագահը քանդեց արևմտյան թևը։ Դեկտեմբերի 1-ին New York Times-ը հաղորդեց, որ արևելյան թևի ընդլայնման նախնական ծրագրերի համաձայն պարահանդեսային դահլիճը կարող է չափսերով գերազանցել եւ արևմտյան թևին եւ նախագահական նստավայրին։
Չինացի լրագրողները պնդում են, որ Ռուսաստանի դիվանագիտական որոշումները Ճապոնիայի տնտեսությանը բազմամիլիարդ դոլարի վնաս են հասցրել չինացի զբոսաշրջիկների հոսքի պատճառով։ Այս մասին հաղորդում է ABN24 պորտալը հողում անելով չինական NetEase հրատարակության հոդվածին։ Դիտորդների կարծիքով Ռուսաստանի կողմից Չինաստանի քաղաքացիների համար առանց վիզայի ռեժիմի սահմանումը Տոկիոյի հետ հարաբերությունների սառեցման ֆոնին հանգեցրել է Ճապոնիա ուղևորությունների չեղարկման ալիքի եւ Ռուսաստան տուրերի ամրագրումների աճի։ Ըստ փորձագետների Ճապոնիայի կորուստները կազմել են 1.79 տրիլիոն իեն։ Հարաբերությունների վատ թարացման ֆոնին Պուտինի խորամանկ շախմատային մարտավարությունը հանգեցրել է Ճապոնիայի 1.7 տրիլիոն իեն կորստին, նշվում է NetEase հոդվածում։ Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոն իր ֆեյսբուքյան էջում գրել է, որ չի ցանկանում լինել Արևմտյան Եվրոպայի մաս, որի համար նրա խոսքով հակամարտության մեջ զոհվող ռուսների եւ ուկրաինացիների կյանքը ոչինչ չի նշանակում։ Ֆիցոն ասել է, որ Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոստայի հետ հեռախոսազրույցի ժամանակ ինքը պնդել է, որ անիմաստ է ամենօրյա ռեժիմով զոհեր ունենալ։ Մինչդեռ Կոստան խոսում էր պատերազմի ֆինանսավորման մասին։ Վարչապետը նաեւ սուր քննադատության է ենթարկել սառեցված ռուսական ակտիվներ Ուկրաինայի ռազմական կարիքներին փոխանցելու ծրագրերը, խոստանալով խոչընդոտել նման որոշումները ԵՄ առաջիկա գագաթնաժողովում։ Եթե ռուսների եւ ուկրաինացիների կյանքը ոչինչ չի նշանակում Արևմտյան Եվրոպայի համար, ապա ես չեմ ուզում լինել այդ Արևմտյան Եվրոպայի մասը։ Ես Կոստային ասել եմ, որ ոչինչի չեմ աջակցի, նույնիսկ եթե մենք ստիպված լինենք նստել Բրյուսելում մինչև նոր տարի։ Դա կաջակցի Ուկրաինայի ռազմական ծախսերին, գրել է Ֆիցոն։ Ռուսական ակտիվների անժամկետ սառեցումը կարող է աղետալի վնաս հասցնել Եվրամիությանը։ Այս մասին գրել է Ռուսաստանի Դաշնության նախագահի հատուկ ներկայացուցիչ Կիրիլ Դիմիտրիևը Twitter-ի սոցիալական մեդիա հարթակում մեկնաբանելով Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանի գրառումը։ Վիկտոր Օրբանը ընդգծում է ԵՄ-ի անօրինական գործողությունները, որոնք խաթարում են ամբողջ արևմտյան իրավական եւ ֆինանսական համակարգը եւ Եվրոպայի համար ավելի լուրջ հետևանքներ կունենան, քան քաղաքակրթությունը կործանող գրաքննությունը, զանգվածային միգրացիան, միգրանտների հանցագործությունը եւ բյուրոկրատական հիմարությունը, գրել է Դմիտրիևը։ Իր գրառման մեջ Օրբանն ասել է, որ ԵՄ խորհրդի կողմից Եվրոպայում ռուսական ակտիվներ անժամկետ սառեցնելու որոշումը կարող է անդառնալի վնաս հասցնել Եվրամիությանը։ Մոսկվայի օդանավակայաններում ավելի քան 900 չվերթ հետաձգվել կամ չեղարկվել է թռիչքների սահմանափակումների պատճառով, հաղորդում է ՌԻԱ Նովոստին հողում անելով օդանավակայանների առցանց թռիչքների տախտակներից ստացված տվյալներին։ Շերեմետյևո, Դամադյատովը, Վնուկովը եւ Ժուկովսկի օդանավակայաններում չեղարկվել է ավելի քան 40 մուտքային եւ ելքային չվերթ։ Որոշ ինքնաթիռներ ստիպված են եղել վայրէջք կատարել։ Այլընտրանքային օդանավակայաններում չվերթների ուշացումների մեծ մասը չի գերազանցել 2 ժամը։ Մոսկովյան օդանավակայաններում օրվա ընթացքում մի քանի անգամ թռիչքների սահմանափակումներ են մտցվել։ Օդանավականները ընդունել եւ ուղարկել են չվերթներ համաձայնեցնելով համապատասխան մարմինների հետ։ Ռոսավիացիայի խոսնակ Արտյոմ Կորոյենկոն հայտարարել է, որ միջոցառումները ձեռնարկվել են թռիչքների անվտանգությունն ապահովելու համար։ Եվրամիությունը մշտապես սառեցրել է ռուսական ակտիվները ամրապնդելու Բրյուսելի եւ Կիևի դիրքերը Ուկրաինայում հակամարտության կարգավորման շուրջ ընթացող բանակցություններում, գրում է Financial Times-ը։ Ուրբաթ օրը ԵՄ-ն անորոշ ժամկետով սառեցրեց դաշինքում պահվող 210 միլիարդ եվրոյի ռուսական սուվերեն ակտիվները։ Կիևը եւ նրա եվրոպացի դաշնակիցները փորձեցին ամրապնդել իրենց դիրքերը ԱՄՆ-ի կողմից հովանավորվող խաղաղ բանակցությունների կարևորագույն փուլում, նշվում է հաղորդագրության մեջ։ Դեկտեմբերի 12-ին ՀՀԱԳ նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Եվրոպական միության եւ ԵՄ անդամ պետությունների Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների հետ։ Հանդիպմանը գոհունակությամբ նշվել են 2025 թվականին ՀՀ-ԵՄ գործընկերության զարգացման հարցում արձանագրված նշանակալից ձեռքբերումները, ակտիվ դինամիկան, ինչպես նաև մտքեր են փոխանակվել 2026 թվականին նախատեսվող առաջնահերթ քայլերի եւ անելիքների շուրջ։ Տեղյակ եք Հայաստանի եւ ԵՄ հարաբերությունների շուրջ վերջին զարգացումներից։ Մոտ 10 օր առաջ Բրյուսելում մենք ընդունեցինք ՀՀ-ԵՄ գործընկերության նոր ռազմավարական օրակարգը։ Սա բավականին հագեցած փաստաթուղթ է, որը նախ եւ առաջ ամրագրում է երկկողմ հարաբերություններում ձեռք բերված հաջողությունները, ինչպես նաև ուրվագծում է այն ուղղությունները, որոնց շրջանակներում մենք մտադիր ենք հետագայում խորացնել մեր հարաբերությունները, ընդգծել է նախարար Միրզոյանը։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է ՀՀ-ԵՄ գործընկերության հետագա խորացման ՀՀ տեսլականը, ընկալել
ցուցահանդեսանալումներն ու առաջարկությունները։ ՀՀԱԳ նախարարը բարձր է գնահատել Եվրոպական միության եւ անդամ պետությունների կողմից ժողովրդավարական զարգացման ճանապարհին Հայաստանին ցուցաբերվող շարունակական աջակցությունն, ինչպես նաեւ ի թիվս այլ ուղղությունների կարևորել է մարդկանց միջև շփումները խթանելուն մեծապես նպաստող վիզաների ազատականացման ուղղությամբ գրանցվող առաջընթացը։ ՀՀ արտաքին քաղաքականության գերատեսչության ղեկավարը ներկայացրել է նաեւ տարածաշրջանային վերջին զարգացումներն, այդ թվում հարևանների հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Նախարար Միրզոյանը պատասխանել է ներկաների հետաքրքրող այլ հարցերի։ ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը կարգադրություն է ստորագրել։ Ղեկավարվելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 5-րդ հոդվածի 2-րդ մասի 12-րդ եւ 22-րդ կետերով կարգադրում է Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների առթիվ ազգային ժողովի падգամավորներին, ազգային ժողովի աշխատակազմի պետական ծառայողներին եւ աշխատողներին խուսափել միանվագ դրամական պարգևատրմամբ համաձայն հավելվածների։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Արաքելյանին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով ապահովել համապատասխան վճարումների կատարումը։ Այսօր Թբիլիսիում ժամը 20:00-ին տեղի կունենա մանկական Եվրատեսիլ 2025-ը։ Մրցույթին այս տարի մասնակցում է 18 երկիր։ Հայաստանը ներկայացնում է 12-ամյա Ալբերտ Արմենակյանը Brave Heart երգով։ Քվեարկության առաջին փուլը սկսվել է գիշերը եւ կավարտվի այսօր ժամը 19:59-ին։ Քվեարկել հնարավոր է աշխարհի ցանկացած կետից, այդ թվում ՀՀ-ից։ Առցանց քվեարկության երկրորդ փուլը կմեկնարկի ուղիղ եթերի ընթացքում վերջին երգի կատարումից հետո։ Քվեարկությունը կտևի 15 րոպե։ Քվեարկելու համար պետք է այցելեք 3w.gesc.tv կայք, դիտեք բոլոր ելույթների նախադիտումները, անվճար քվեարկեք Ալբերտի եւ ձեր նախընտրած երկու այլ երկրի պատվիրակների օգտին, մրցույթի կանոնների համաձայն պարտադիր է ընտրել 3 երկիր։ Ռուսաստանը շարունակում է առաջատարի դիրքում մնալ, սակայն Հայաստան հացահատիկ է ներկրվում նաև հետխորհրդային այլ երկրներից։ Հայաստանը 2025 թվականին հացահատիկ է գնել ոչ միայն Ռուսաստանից, այլև նախկին հետխորհրդային տարածքի այլ երկրներից եւ ԵՄ-ից։ Այս մասին են վկայում ՀՀ էկոնոմիկայի նախարարության տվյալները, որը գերատեսչությունը ներկայացրել է պատասխանելով Sputnik Armenia-ի գլխավոր հարցմանը։ Ռուսաստանը շարունակում է առաջատարի դիրքում մնալ 2025 թվականի հունվար-հոկտեմբեր ամիսներին ՌԴ-ից հայկական շուկա է մատակարարվել ընդհանուր ծավալի 99.8%-ը, 366.4 տոննա։ Հացահատիկի մնացած 0.2%-ը, այսինքն 1731.23 տոննան ներկրվում է այլ երկրներից։ Ցորեն 1195.6 տոննան ներկրվել է նաև Ղազախստանից, Բելարուսից եւ Ավստրիայից։ Գարի 1.93 տոննա Ավստրիայից, Գերմանիայից եւ Իտալիայից։ Եգիպտացորեն 533.7 տոննա Վրաստանից, Ղազախստանից, Ուկրաինայից, Ֆրանսիայից եւ Ավստրիայից։ Կտրիչ Ներսիսյանի հեռացումից հետո հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու նորոգման իմ կողմից առաջարկված ճանապարհային քարտեզի երկրորդ կետը վերաբերում է հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու կանոնակարգի ընդունմանը։ Այս մասին նշել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այս օրակարգը ըստ էության պաշտոնապես արձանագրվել է հենց Մայր Աթոռի կողմից։ 2011 թվականի նոյեմբերին Հայաստանի արդարադատության նախարարությունում գրանցվել է հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու կանոնադրությունը, որի մեջ ասվում է հետևյալը. մոտ ապագային կազմվելու է հայաստանյաց առաքելական եկեղեցու կանոնադրություն, որը հանդիսանալու է հիմնական արժեքը նրա նվիրապետական ամբողջ կառույցի։ Կտրիչ Ներսիսյանի կաթողիկոսի կարգավիճակում հայտնվելուց 12 տարի անց դեռևս կանոնադրությունը համապատասխան համապարփակ կանոնագիրքը չկա եւ 2011 թվին ասում է մոտ ապագայում դա կընդունվի։ 2011 թվից էլ անցել է եւս 14 տարի, այսինքն սա ցույց է տալիս գործերի իրական դրությունը հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցում Կտրիչ Ներսիսյանի առաջնորդությամբ եւ ըստ էության այս ապականոնական վիճակը դիտավորյալ է ստեղծվել, որպիսի որևէ կանոնի գոյության հստակ պատկերացում եւ ընկալում չլինի եւ տեղի ունենա այն, ինչ տեղի է ունենում, նշել է Փաշինյանը։ Նուբարաշեն ԿԿՀ-ից ազգային արժեքների պաշտպանության կամք հասարակական նախաձեռնության հիմնադիր ղեկավար Վահագն Չախալյանը փաստաբանի միջոցով տեղեկացնում է. Իմ կալանքի ընթացքում ինձ պատանդ վերցրած ռեժիմի կողմից մշտապես եղել են բազմատեսակ սադրանքներ, սակայն դրանք աննախադեպ բնույթ են ձեռք բերել սույն թվականի դեկտեմբերի 4-ին տեղի ունեցած դատական նիստից հետո։ Մասնավորապես այս 5 ամիսներին հնարավորինս պաշտպանել եմ սառնասրտությունս ու ողջամտորեն կարողացել եմ խուսափել սադրանքների արդյունքում վրա հասնող հնարավոր հետևանքներից։ Միևնույն ժամանակ գիտակցում եմ, որ եթե ռեժիմը որոշել է նոր գործեր կատարել եւ կալանքի մեջ կրկին կալանավորել, ապա դա վերջինիս համար ամբողջապես իրագործելի է։ Գիտակցելով վերոնշյալը եւ չխորանալով մանրամասների մեջ հրապարակային հայտարարում եմ. հնարավոր նոր քրեական գործի դեպքում պատասխանատվությունն ամբողջությամբ ընկնում է ԱԱԾ տնօրեն Անդրանիկ Սիմոնյանի, ՀՀ արդարադատության նախարար Սրփուհի Գալյանի, ՀՀ ԱՆ քրեական ծառայության պետ Ծովինար Թադևոսյանի, ՀՀ մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանի վրա։ Հարգանքներով Վահագն Չախալյան։
Ուկրաինայի հարավում գտնվող Օդեսայի մեծ մասը մնացել է առանց ջեռուցման եւ ջրի էլեկտրաէներգիայի անջատումից հետո, ասել է քաղաքի ռազմական վարչակազմի ղեկավար Սերգեյ Լիսակը։ Ավելի վաղ շաբաթ օրը Օդեսայի տարածաշրջանային ռազմական վարչակազմի ղեկավար Օլեգ Կիպերը հայտնել էր, որ տարածաշրջանի էներգետիկ օբյեկտները վնասվել են։ Էներգետիկ ենթակառուցվածքները զուրկ են էլեկտրաէներգիայից, քաղաքի մեծ մասը զուրկ է ջեռուցումից եւ ջրից, գրել է Լիսակը իր Telegram ալիքում։ Չինաստանը շաբաթ օրը հաջողությամբ 2 տիեզերանավ է դուրս բերել ուղեծիր օգտագործելով Kuoizhou 11 պինդ վառելիքով աշխատող կրող սարքը, հայտնել է Չինաստանի աերոտիեզերական գիտության եւ արդյունաբերության կորպորացիան։ Արձակումը տեղի ունեցել շաբաթ օրը տեղական ժամանակով ժամը 9:08-ին, Մոսկվայի ժամանակով ժամը 4:08-ին։ Չինաստանի հյուսիս-արևմուտքում գտնվող Գանսու նահանգի Ցզյունցուան արդյունաբերական հարձակման կենտրոնից։ Հարձակման սարքը DR-5 հետազոտական տիեզերանավը եւ Siwan-5-2 արբանյակը տեղակայել է իրենից նշանակված ուղեծրերում։ Արձակումը համարվել է լիակատար հաջողություն։ Չինական պետական X-Space ընկերության կողմից մշակված Kuoizhou 11 հրթիռը կարող է մինչև 1 տոննաբեռ ուղարկել արևային համաժամանակյա ուղեծիր 700 կիլոմետր բարձրության վրա։ Հրթիռի երեսպատման տրավմագիծը 2.65 մետր է։ Այս արձակումը 4-րդն էր Kuoizhou 11 հրթիռակիրի համար եւ 37-րդը ամբողջ Kuoizhou սարքի համար, որոնցից առաջինը իրականացվել է 2013 թվականի սեպտեմբերին։ Այս տեսակի հրթիռները հիմնականում նախատեսված են առևտրային արձակումների համար։ Նոյեմբերին ԱՄՆ հատուկ նշանակության ուժերը նստել են Չինաստանից Իրան ուղևորվող նավը եւ առգրավել դրա բեռը։ Դեկտեմբերի 12-ին հաղորդել է The Wall Street Journal-ը, հղում անելով աղբյուրներին։ Նրանց տեղեկությունների համաձայն ամերիկյան հատուկ նշանակության ուժերը նավ են բարձրացել, երբ այն գտնվում է Շրի Լանկայի ափերի մոտ։ Հրատարակությունը պնդում է, որ նավի վրա կրկնակի նշանակության ապրանքներ են եղել։ ԱՄՆ հետախուզության տվյալներով բեռը ենթադրաբար նախատեսված էր Թեհրանի հրթիռային ծրագրի համար բաղադրիչներ գնելու մեջ մասնագիտացած իրանական ընկերությունների համար։ Ապրանքների բռնագրավումից հետո նավը շարունակել է իր ճանապարհը, հավելել է The Wall Street Journal-ը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդիպել է Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանի հետ, հաղորդում է ՌԻԱ Նովոստիի թղթակիցը։ Բանակցությունները տեղի ունենում Աշխաբադում, որտեղ Ռուսաստանի առաջնորդը ժամանել է մասնակցելու խաղաղության եւ վստահության միջազգային տարվան, միջազգային չեզոքության օրվան եւ Թուրքմենստանի մշտական չեզոքության 30-ամյակի նվիրված ֆորումին։ Վերջին անգամ Պուտինը եւ Փեզեշքյանը հանդիպել են Չինաստանում Շանհայի համագործակցության կազմակերպության գագաթնաժողովի շրջանակներում։ Խաղաղության եւ վստահության միջազգային տարին հռչակվել է Գլխավոր ասամբլեայի 78-րդ նստաշրջանում Թուրքմենստանի նախաձեռնությամբ։ Եմեն ԱՄՆ-ին ասում է չմիջամտել Եվրոպայի ներքին գործերի, սակայն Բրյուսելն ինքը խախտել է Վրաստանում ինքնիշխանության սկզբունքը։ Այս մասին լրագրողներին ասել է Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն։ Այսօր ԱՄՆ ներկայիս վարչակազմը գնահատում է Եվրոպայում տեղի ունեցող գործընթացները, ճիշտ այնպես, ինչպես մենք անցյալ տարի։ Եվրոպական բյուրոկրատային սա դուր չի գալիս։ Նրանք հիմա հիշեցրել են ինքնիշխանության սկզբունքը, այն սկզբունքը, որ օտարերկրյա միջամտությունը ուրիշների ներքին գործերին արգելում է, չնայած այն հանգամանքին, որ եվրոպական բյուրոկրատական ամեն օր խախտում է ինքնիշխանության սկզբունքը Վրաստանի նկատմամբ։ Այստեղ ակնհայտ են կրկնակի չափանիշները։ ԱՄՆ վարչակազմը ճշգրիտ գնահատում է Եվրամիությունը տեղի ունեցող գործընթացները, եւ մեր գնահատականը նույնն է եղել վերջին մի քանի տարիների ընթացքում, ասել է Կոբախիձեն։ Թրամփի վարչակազմը ստեղծում է 5 երկրներից բաղկացած կոալիցիա Չինաստանի գերիշխանությանը հակազդելու համար հանքանյութերի արդյունահանման, արհեստական բանականության եւ տեխնոլոգիաների ոլորտում, հաղորդում է Պոլիտիկոն։ Հրապարակման համաձայն դեկտեմբերի 12-ին կստորագրվի հռչակագիր, որը կմիավորի Սինգապուրը, Ավստրալիան, Ճապոնիան, Հարավային Կորեան եւ Իսրայելը։ Միասին նրանք կաշխատեն կարևորագույն հանքային ռեսուրսների պակասը լուծելու ուղղությամբ։ Թրամփի վարչակազմը նաեւ մտադիր է ընդլայնել կոալիցիան, ներառելով հանքային, տեխնոլոգիական եւ արտադրական ռեսուրսներ ունեցող այլ երկրներ։ Պոլիտիկոն հաղորդում է, որ հռչակագրի ընդունումը կնվազեցնի կարևորագույն հանքային ռեսուրսներում չինական ներդրումները եւ կհարթի համատեղ հետազոտությունների եւ ենթակառուցվածքների զարգացման ճանապարհը։
Ոսկե գմբեթ հակահրթիռային պաշտպանության համակարգի արժեքը, որը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը գնահատել է $175 միլիարդ, կկազմի մոտավորապես $1.1 տրիլիոն, հաղորդում է Bloomberg-ը, հղում անելով իր սեփական փորձագիտական գնահատականներին։ Գործակալության հաշվարկները հիմնված են զենքի եւ պաշտպանական համակարգերի արժեքի վրա, բայց չեն ներառում շահագործման ծախսերը, հանձնակազմի ծախսերը եւ նոր տեխնոլոգիաները, ինչպիսիք են տիեզերական խափանող սարքերի մշակումը։ Լրագրողները նշում են, որ այս գործոնները հաշվի առնելով նախագծի ընդհանուր արժեքը կարող է զգալիորեն ավելի բարձր լինել։ Գործակալությունը նաև գնահատել է ավելի սահմանափակ հակահրթիռային պաշտպանության համակարգի արժեքը, որը նախատեսված է միայն մեկ հակառակորդի կողմից լիարժեք հարձակումը հետ մղելու համար, եզրակացնելով, որ նույնիսկ այս տարբերակը կպահանջի $844.4 միլիարդ։ Գրաֆիկական պրոցեսորների մշակող Nvidia ընկերության գործադիր տնօրեն Jensen Huangը The Financial Times-ի կողմից ճանաչվել է տարվա մարդ։ Այս մասին հայտարարվել է թերթի կայքում։ FT-ի տարվա մարդ անվանակարգում Jensen Huangն է։ Նա արհեստական ինտելեկտի հսկայական բումի շարժիչ ուժն է, որն ունի համաշխարհային տնտեսությունը վերափոխելու ներուժ, նշում է հրատարակությունը։ Դեկտեմբերի 11-ին Time ամսագիրը անվանել է արհեստական ինտելեկտի ճարտարապետներ, այդ թվում տարվա մարդ անվանակարգում Jensen Huangին։ Հրատարակությունը նաև պարգևատրել է XAI-ի գործադիր տնօրեն Elon Musk-ին, OpenAI-ի գործադիր տնօրեն Sam Altman-ին եւ Meta-ի հիմնադիր Mark Zuckerberg-ին։ Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոն մեղադրել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեին Ուկրաինայի հարցով բանակցությունները խափանելու փորձի մեջ եւ կոչ է արել նրան դադարեցնել լարվածության սրումը։ Եթե որևէ մեկը դեռ կասկածներ ունի, որ Բրյուսելում բոլորը իսկապես խելագարվել են, ապա ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի երեկվա Բերլինում ունեցած ելույթից հետո նրանք անմիջապես համոզվեցին դրանում։ Իր հայտարարությամբ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը փաստորեն մեջքից հարվածեց Ուկրաինայի խաղաղ բանակցություններին։ Մենք հունգարացիներս, որպես ՆԱՏՕ-ի անդամներ, մերժում են գլխավոր քարտուղարի խոսքերը։ Եվրոպական երկրների անվտանգությունը երաշխավորում է ոչ թե Ուկրաինան, այլ հենց ՆԱՏՕ-ն։ Սադրիչ հայտարարությունները անպատասխանատու եւ վտանգավոր են։ Մենք կոչ ենք անում Մարկ Ռյուտեին դադարեցնել ռազմական լարվածության սրումը, գրել է Սիարտոն Facebook-ում։ Հունաստանը 20 միլիոն եվրո կհատկացնի Ուկրաինայի առաջնահերթ պահանջների ցանկ ծրագրին, որի միջոցով ՆԱՏՕ-ի դաշնակիցները Կիևի համար զենք են գնում ամերիկյան պաշարներից, հաղորդում է Կաթիմերինի թերթը։ Նրա խոսքերով Հունաստանն օգտագործում է իր բյուջետային պահուստը Pearl ծրագրին մասնակցելու համար։ Աթենքի որոշումը տեղեկացվել է եւ ՆԱՏՕ-ին եւ ամերիկացիներին, որոնք նախկինում բազմիցս ընդգծել են այն անհրաժեշտությունը, որ Հունաստանը չհայտնվի այն երկրների փոքրամասնության մեջ, որոնք չեն աջակցում Ուկրաինայի համար զենքի գնումներին։ Հրատարակությունը ընդգծում է, որ Հունաստանի ֆինանսական մասնակցությունը Pearl-ին այս փուլում խորհրդանշական է եւ առաջին հերթին ընդգծում է Աթենքի ցանկությունը չշեղվել Վաշինգտոնի կողմից սահմանված գծից։ Pearl-ը մեկնարկել է հուլիսի 14-ին ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի եւ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեի կողմից։ Սեպտեմբերի 17-ին Դաշինքի ներկայացուցիչ Կիևում Պատրիկ Թրները հայտարարել է, որ ամերիկյան զենքի մատակարարումները Ուկրաինա ընթացքի մեջ են։ Արցախի առանձին շրջաններից տեղահանված ընտանիքների համար բնակարանային մատչելիության ապահովման պետական աջակցության ծրագրի շրջանակում տրամադրված հավաստագրերի գործողության ժամկետը երկարացվել է մինչև 2026 թվականի դեկտեմբերի 30-ը։ Ծրագրի շրջանակում այս պահի դրությամբ հավաստագիր է ստացել 3947 ընտանիք, որից 3687-ն արդեն իրացրել են հավաստագիրը։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից տեղեկացնում են նաեւ, որ շահառուներին նոր հավաստագրեր չեն տրամադրվելու եւ արկավորման գործընթացում հիմք են ընդունվելու արդեն իսկ տրված հավաստագրերը, նշված է հաղորդագրության մեջ։ Եղանակը առաջիկա օրերին։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 15-ին 16-ի գիշերը 17-ից 19 սպասվում է առանց տեղումների եղանակ։ Դեկտեմբերի 16-ից 3-ն առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Դեկտեմբերի 17-ից 19-ը Արարատյան եւ Շիրակի դաշտի ցածրադիր հատվածներում առավոտյան ժամերին սպասվում է մառախուղ։ Օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 15-ի գիշերը կնվազի 4-ից 5 աստիճանով, դեկտեմբերի 15-ից 16-ից 3-ն աստիճանաբար կնվազի 2-ից 4 աստիճանով։ Երևան քաղաքում դեկտեմբերի 15-ից 19-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։